հարաբերությունները ուղիղ իր արցանով է բնութագրվում, ընկալող Մահատմա Գանդին մեկ էլ ինքը։ Գիտե, ընդեղ էլ ասում են հատուկ ոստիկանական բան են, պոստ են դրել, որ սրա գլուխ չպոկեն այդ արցանի վրայից։ Ստիպված են։ Հիմա սրան ես խայտարագությունը ավելացավ Մահատմա Գանդին, որը հայացած էր, սրիկային մեկներ, նու իր բոլոր մինուսները միասին ասենք, թե միատ էլ կազմակերպած սրիկա էր, քնում էր իր 12 տարեկան քրոջ աղջկա հետ, 12 տարեկան աղջկա հետ, մերկ պիճակում, ինքը մերկ, սա մերկ, որպես ստուգի, ինքը որպես տղամարդ կարող է, օրինակ այդ անչափահասի հետ առանց զերտալու քնի, դու սրա աննորմալության վիճակը պատկերացրեք։ Հիմա այս աննորմալը, քանի որ այն մյուս ցանցարների հետ քայլել է, մահատմել է, նա սորական գործակալ է եղել։ Ինքը մեծ վնասներ է բերել իր ժողովրդին։ Հիմա այդ սա կիսատ-պռատ, ոնց որ ասենք, թե պապ Թակորի մասին երկու բառ լսել, խառնել էր իրար, այդ լավ է, այդ պապ Թակորից պրծանք։ Ձերտես, լավացիք պրծանք։ Հիմա ընկել են Գանդի հողամասը։ Հիմա ոնց անենք այդ տղա, որ այս Գանդի ձեր քաշես։ Նա այնքան էլ լավ տղա չէր այդ Գանդին։ Այնպես որ մնաց արցանը սրա, քաղաքապետարանն արդեն որ… Այս տեսնում է, չէ, դա դե հետ կապված բազմազերյան, ոնց ուզում վարվում է, ինչ է առաջարկում։ Դե գիտեք, այս ամեն ինչ է կանցնի, այս… Եվրոպանի առաջին Եվրոպայի պետքն է, որ մեզ օգուտ մի բան ասի, երկե պետքը չի։ Այս հոգավորը իր խելքի ձեռը կրակն է ընկել։ Մինչև այս հպարտ քաղաքացին հասկանա, որ իրականում սա իրանից ոչ մի բան չի ներկայացնում, արդեն հասկացել է։ Հիմա էլ ուրիշ լոգզուն կա մեջ բերում այս տղան։ Ասում է, որ ժողովուրդը տալիս տվել է ինձ քվեն, երկու տարի չտվել այդ տղա։ Այս հիմարաբար որոշել է, որ քեզանից Պողոս Պետրոս դուրս կգա։ Պարզվեց, որ ոչ, բա ոնց անենք քո հետ։ Քո խելքիներ, որ ընկնենք, Արցախը կվերանա, որ մյուս հանգարտ տրամաբանությանը միացնես, Հայաստանը կվերանա։ Հո, մեր երկիրը քեզանից ֆունկցիոնալ կախման մեջ չէ տղա։